Hallelujah. Mesbik de Havakir'de Hamaş. Orkes. Şıraka ve Kordan. Hallelujah. Kordan ve Çeyrek. Yekul yekul fagur erdik. Orkes de. Arşaniyes. Amen. Amen. Hallelujah. Orkir mele tatsiye. Orkir hoske. Հասանելի դարձում ես Տեր, մեր ոգուն, մեր շնչի, մեր մարմնի իմ Աստված։ Ամեն Աստված։ Եվ թող որ այսօր քո խոսքը բերի նորոգություն մեր մեջ։ Ամեն Տեր մեր Աստվածի, թող բերի բժշկություն։ Այո՛, Տեր։ Թող բերի լիարժեք ու կատարյալ Աստվածաճանաչողություն։ Օրհնիր Տեր հետագա ընթացք և ունավար մեջ իմ Աստված։ Այո՛, Աստված։ Ըստ Հիսուս Քրիստոսի անունով։ Ամեն։ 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 Հալելույա։ Հալելույա, Քրիստոսի։ Աստված օրհնի ձեզ։ Իրար մի լավ բանասեք ու նստեք։ Հալելույա։ Հարդ Տիրոջ։ Հարդ քեզ Տեր։ Այսօր լավ օր է։ Ամեն։ Ամեն։ Որովհետև Տիրոջը պաշտել օրը։ Ամեն։ Ամեն։ Եկել ենք Տիրոջ օգնելու։ Շնորհակալություն ժողովրդի պարճան։ Հրավերի համար։ Ինքը անուշ ու քաղցր սրտի համար։ Շնորհակալ եմ, որ արտոնեցիր միասին մեկտեղ այսպես Տիրոջը պաշտել։ Որ ձեր մեջ լինեմ ու ձեր հետ վայելեմ մեր Տեր Հիսուս Քրիստոսին, Փառք Աստծո։ Ամեն։ Տերը շատ օրհնի։ Սիրելի եկեղեցի, քույրեր և քույրեր, կուզենամ այսօր ձեզ հետ կիսվել հետևյալի մասին։ Աստծո բարեկամությունը մարդկանց հետ, Աստծո բարեկամությունը մեր հետ։ Ինչ հրաշալի ա մեր Տերը, ինչ լավ ա մեր Աստվածը։ Ոմանց մոտ այնպիսի տպավորություն է, որ Աստված զայլացած դեմքով ճիպոտը ձեռը գահին նստած ու շարվիր հետևում է, թե ով հանկարծ մի սխալ բան կանի ու ինքը կխարազանի։ Բայց իրականում մեր Աստված ինքը Հայրը։ Ինքը բարի հովիվը, ինքը Տերը, ինքը Փրկիչը, Հալելույա, Փառք Հիսուսի։ Այս հրաշալի Աստված, մեզ սիրող Հայրը, իր բարեկամությունը, իր մտերմությունը առաջարկում մեզ։ Բայց ընտրությունը մնում է մեզ։ Մենք բարեկամության ձեռք ու մեկնենք, թե ոչ։ Մեզանից է կախված արդեն։ Բայց ես կարծում եմ այստեղ նստած ժողովուրդ այն ժողովուրդն է, որ իր ձեռքը մեկնել է։ Ասել է Հիսուսին այո և ամեն։ Սիրելի, մեկի միջոցները, որ մի քիչ լավանում է հնարավորությունները, դիրքը, ասենք դա լինի պաշտոնի ձևով, թե ֆինանսական հնարավորություններով, երբ մի քիչ բարելավում ա վիճակը, գիտեք չէ, վիճակը շատ մարդկանց մոտ շատ բան ա փոխում։ Այն մարդիկ, որոնք սպասում են, որ դու բարևես իրանք, որ իրանք ասեն բարև, արդեն իրանք այնքան են որոշանում, որ չեն էլ ուզում նայեն, որ բարև են։ Չէ, հնարավոր է, չէ, շրջապատում։ Այսինքն հեշտ չի, որ այսպեսի մարդիկ ինչ-որ մարդկանց այդ բարեկամություն անեն, իրանք արդեն իրանք ավելի վերևից են նայում, որ ես քեզ քո համապատասխանը չեմ էլի, բայց արի ու տես, որ Տերերի Տերը, թագավորների թագավորը, երկինք ու երկիր արարող Աստված,
իր դիրքի իր վիճակին չնայելով ձերքը մեկնեց մարդուն ասեց. Արի բարեկամանանք, արի բարեկամանանք, դու ինձանից միայն կշահես, միայն կշահես, և նա իր ձերքը մեկնեց. Այս երկրի վրա բոլորը ուզում են դառնան Աստված, բոլորը ուզում են դառնան Աստված, բայց միայն Աստված է, որ ուզեցավ մարդ դառնալ. Հալելույա, եկեղեցին երկրի վրա միակ նմուշն է աստվածային մարդ լինելու, ամեն, եվ որ մեր ձերքը մեր Տիրոջ ձերքի մեջ է, հալելույա. Հովանես 15-րդ գլխում գրված է, ասում է 13-րդ խոսքից պետք է ընթերցեմ, Հովանես 15-րդ. Ոչ ոք նրանից ավելի մեծ սեր չունի, որ մեկը իր անձը դնի իր բարեկամների համար։ Ոչ ոք նրանից ավելի մեծ սեր չունի, որ մեկը իր անձը դնի ում համար։ Հիսուս իր անձում համար ադրել։ Իմ, հո, հետպես է։ Եվ որ մենք ընդունում ենք, որ Հիսուս իր անձը մեր համար ադրել, նշանակում է, նաև պետք է ընդունենք, որ Հիսուսը մեզ իր է բարեկամել, ընդունել։ Նա մեզ այդպես է տեսնում, որ մենք իրա բարեկամներ ենք։ Նա այդպես է ուզում, որ մենք իր բարեկամը լինենք։ Հալելույա։ Սա մի հրաշալի փոխ հարաբերություն է, բարեկամների մեջ կա վստահություն, չէ՞, ապահովություն, դիրքային վիճակը չի, պաշտոնական վիճակ չի, բարեկամություն է, կարա լինի սրբություն, կարա լինի արդարություն, բայց կարա չլինի բարեկամություն։ Մի պարզ օրինակ բերեմ ավետարանից, հիշում եք Սամարացու պատմությունը, ասում է մի մարդ Երուսաղեմից իջնում էր Երիքով, և հանկարծ ճանապարհին ընկավ ավազակների ձեռքը։ Ես բնականը ավազակները պատիվ չեին տարադրան, ձեզեցին, ճարթեցին, եղած ձերս վերցրեցին, արնաշաղախ, կիսամեր, մի կոմ, շպրտեցին ու գնացին։ Աստուր անունը գրող մարդիկ այդ, ես իրած պատվան չեմ ուզում ասել, ուղայքոս մեր ցույց տալ, նրանք արդարեին, նրանք սուրբերին, նրանք գրում են իրած արդարության ու սրբության ետևից։ Բայց նրանք չկարողացան այս ծեծված, ճարթված, ընկած վիրավոր մարդուն բարեկամ դառնալ։ Երբեմն սրբությունով տարված մարդիկ մոռանում են բարեկամությունը։ Եկեղեցի, մեր սրբությանն ու արդարության մի քիչ աղ պետք է տանք, համեմենք, համ տանք բարեկամություն, հարազատություն, այն ճեղություն դրա մեջա։ Ես չեմ գողանում, ես չեմ նախանձում, ես ալկոհոլ չեմ օգտագործում, Աստված օրհնի քո կյանքը, դու սուրբ ես։ Այո, անմեղադրելի, դու սուրբ ես։ Հարց, իսկ ում բարեկամն ես, ում բարեկամն ես, Խաչի, երբ որ Հիսուսին պետք է տանեին Խաչին, հիշում եք ընդեղ մի պահ կա, որ ժողովուրդ հավաքում ասմաված թողնեց Բարաբային և Խաչի Հիսուսին, եթե Բարաբային չթողես, կայսրին բարեկամ չես։ Ուրեմն երկու տարբերակա, մարդը կամ բարեկամ է Հիսուս Քրիստոսին, կամ էլ բարեկամ է կայսրին, ընտրությունը մարդում է, բայց մենք այստեղ ենք ասելու որտեր ջիգեր, ամեն, դու քո բարեկամությունը առաջարկել ես մեզ
Երբեք դու ու մեկ այդ։ Հիմա այստեղ ասում են, ով է ոչ ոք նրանից ավելի մեծ սեր չունի, որ մեկ իրանց դնի իր բարեկամների համար։ Դուք իմ բարեկամներն եք։ Եթե անեք ինչ որ ես պատվիրում եմ ձեզ։ Ամեն։ Ցանկությունը բարեկամ լինելու սա ուրիշ բան է։ Ուզենալ բարեկամ լինել ուրիշ բան է։ Մտածել, երազել բարեկամ լինել լրիվ այլ բան է։ Բայց Հիսուսն ասում է. Եթե ուզում եք, որ դուք էլ իմ բարեկամը լինեք, ուրեմն արեք այն, ինչ որ ձեզ ասում եմ։ Եթե իմ ասածները դու պահեք ու կատարեք, դուք իմ բարեկամները կլինեք։ Այստեղ քանի բարեկամ կա Հիսուսին, որ թված լինես դու, որ թված լինես դու, դուք իմ բարեկամներն եք։ Եթե անեք ինչ որ ես պատվիրում եմ ձեզ, այլևս ծառա չեմ ասում ձեզ, որովհետև ծառան չգիտի թե իր տեղն ինչ է գործում, բայց ձեզ բարեկամ ասեցի, որովհետև ամեն ինչ որ լսեցի իմ հորից է, իմացի ձեզ, ոչ թե դուք ինձ ընտրեցի, հպարտանալու բան չկա, ես ասեցի, հա, ես ապաշարեցի, ես, հա, հատու գործնանքա չէ, ես ինձ ասում, լեռնի է եսը, դերը, ամեն բան դերը, տիրոջից, ամեն բան դրանով, ամեն բան դրա համար և ամեն բան դեպի նա, սա է, և ասում է, ոչ թե դուք ինձ ընտրեցի, այլ ես ընտրեցի ձեզ, և ձեզ դերի, որ դու գնա և պտուղ բերեք և ձեր պտուղ մնա, որպեսի ինչ որ իմ հորից խնդրեք իմանով տա ձեզ, սա է պատվիրում ձեզ, որ իրար սիրեք։ Ալելույա։ Բարեկամություն, Աստծուն հետ բարեկամանալ նշանակում է, ինչ որ պատվիրում է մեզ Աստված, մենք ամենայն սիրով և պատասխանատվությամբ ինչ անենք կատարենք։ Դե լավ բարեկամ ունենալը լավ բան է, չէ՞։ Մեկը որ մի հատ պաշտոնյա բարեկամ ունենում, սկսում է բոլոր գլուխը տանել, ով ու ինձ ինչից խոսա, ինքը իրանց է խոսալու։ Հիմա մենք մի հրաշալի բարեկամ ունենք, անկրկնելի, աննման, աննման, ով ու ինձ խոսա, մենք իրանց ենք խոսալու։ Ով որտեղից խոսա, մենք իրանց ենք խոսալու։ Համեմատել հնարավոր չէ, ոչ մեկի հետ, ոչ մեկի հետ։ Ուրեմն ժամանակներ առաջ, երբ որ գավառում հավաքույթներ էինք անում, մեկի տանն էինք հավաքույթներ անում, որի հայրը 60-ականներին ռայկոմի քարտուղար էր եղել։ Ուրեմն ինչից խոսում էինք, ասում էր, բայց դու գիտում եք ես ու աղջիկն եմ, ինքն էլ արդեն 70-ին մոտ։ Դե արդեն գիտում ենք, ամբողջ կյավարը գիտեր, բայց այդ որ բարերով ասում եմ, դու գիտում եք, մի հատ նորադարձ որ գալիս է, դու գիտում ես ես իր աղջիկը դեք, այ քուրջան, մի հատ ես բան, ինչ մարդկանց պատվիճակի մեջ դնում, վերջը, այս փորձում եմ, որ իրա շահեմ, վերջը, փոխվի մարդ, հա, տեսա չէ, ասա մի հատ որ գալիս են, դե գալիս են, հավաքույթ են գալիս, նորադարձներ են գալիս, ու ինքը միշտ իրա դեկնա ցույց տալիս, դու գիտեք ես ու աղջիկն, գիտեք ու աղջիկն, մի օր ասի, քուրս հրավի, դու միշտ ներկայացնում ես, չէ՞, թե դու ում աղջիկն ես, բայց երբեք ես հարցրել ես, բայց ում տղեն են։ Ասաց, դու մարդ ունեցի չես, ասաց, այս մարդ ունեցի է, բայց գիտես ես ում տղեն են։ Ես երկինք ու երկիր արարող, ամենակարող, որին ենթարկվում է ամեն իշխանություն, ամեն պետություն, ամեն տիրություն, այդ եմ բարձյալ արարիչ Աստծո տղեն եմ, դե արի լեմետ լինանք, իմ հոր դիրքը պաշտոնը, բարձր թե կարը։ Սյո, այդ օրվանից արդեն վերջ, վերջակ է, պրծակ,
Հիմա շողով ուրճա։ Մեր բարեկամը, որի մասին որ մենք խոսանք, դրանից վեր մեկը չկա, որ մեզ ասի, դու դու ես։ Չէ, Տեր ունենք։ Տեր ունենք, Հարկ Աստծո։ Ու մեր բարեկամը ինքը միշտ բաց է մեր համար։ Միշտ հասանելի է մեզ համար։ Օրվա 24 ժամ, 24 ժամ, որ ժամին ուզում ես, հա՞։ Որ ժամին դուրտակում ես, բացում ա։ Որ ժամին կանչում ես, ինքը գալիս ա։ Բարեկամ այս է ցավինում։ Եվ Հիսուսը իր այս բարեկամությունը առաջարկում ես։ Մինչև որ մարդկանց դուքը թակենք, մի բաներ մունաթով կարող բացեն կամ չբացեն, ինք առանց մունատ, սիրո ժպիտը դերքի։ Բալես, հարկես Տեր, հարս, հալելույա, այսպիսի Տեր ամեր Տերը, հրաշալի, ավետարանում, ասմա մի մարդ ճանապարից եկավ իր բարեկամի տուն, իշլավա չէ, որ բարեկամ դեր կա, եկավ իր բարեկամի տուն, ճանապարից էր եկել, հոգնած էր, Սոված էր, բարեկամն էլ պատրաստված չեր, նախորող չգիտեր, որ ինչ-որ բան աներ, ու հանկարծ հայտնվա մեպիսի մի վիճակի մեջ, որ սնուն չունի, հաց չունի, որ կերակրի, այս մարդու, որ ճանապարից է կերա, բայց վստահություն ուներ, որտեղ ինքը մի բարեկամ ուներ, որ միշտ հաց ուներ, թեպետ գիշեր վաժաններ, թեպետ ուշեր, և ինքը վստահաբար գնաց այն բարեկամի տունը, այս բարեկամի համար։ Երբ որ գնաց դուրը թակեց, ներսից է եղա պատասխանը, ուշ է, պարկած է, ինչ կա, ասեց բարեկամս ճանապարից է եկել, հոգնած ու սոված, խնդրում եմ, որ հաց տաս, երկու կտոր հաց տուր, և այս բարեկամը ոչինչ որ ուշամ էր, արդեն պարկած էր, բայց որ տեսավ նրա սիրտը և նրա խնդրանքը ոչ իր անձի համար, այլ իր բարեկամի համար, ասեց սա իսկական բարեկամ է, դրա հետ պետք է բարեկամավարի վարվել։ Եվ ինքը դուրս եկավ, երկու կտորի փոխարեն երեք կտոր հաց տվեց, և նա տարավ ու վերագրեց իր բարեկամին։ Լավ բարեկամ ունենալ լավ բան է։ Ամեն, ամեն։ Իմ առջև նստած ամի լավ բարեկամ, որ ծեծված ու ճարտված, հոգնած, հուսահատված, երբ որ թակում է իր դուռը, անկախ այդ բանից ինքը պատրաստ է այդ պահին ինձ ինչ-որ բանով կերակրելու, նկատիչում եմ ծորենի հաց։ Ինքը վստահ է, որ մի բարեկամ ունի, որ ժամներ նրա դուռը թակի, որ ժամներ խնդրի, որ ժամներ կանչի, այն բարեկամը ամեն ժամանակ հասանելի է։ Մեզ պետք է, որ մենք այսպիսի բարեկամներ ունենանք, որ ունի լավ բարեկամ։ Եվ պետք է, որ այնպիսի լավ բարեկամ ունենանք, որ միշտ հասանելի է։ Եվ այս ամենին գումարած մեզ պետք է, որ մենք լինենք լավ բարեկամ։ Ամեն։ Որտեղ եթե մենք լավ բարեկամներ ունենանք, բայց մենք լավ բարեկամ չլինենք, մենք չենք շահի, մենք չենք շահի, մեր բարեկամը կշահի, բայց մենք որ դրաման մեզ պետք է, որ մենք նմապենք մեր բարեկամին, ամեն, հալելույա, դա փորձեմ առաջ գնալ, եկեք էլը փորձենք բնութագրել կամ ավելի մոտկիշ ճանաչել մեր բարեկամին, ինչպիսին են նա և ինչ է անում ես համար և ինչ է արելում ես համար, եկեք միասին բացենք 103-րդ Սամոսը։ Դավիթն ասում է, օրհնիր Տիրոջը, ով իմ անձ և բոլոր իմ ներսը, նրա սուրբ անունը,
Դավիթը մերպես մարդ էր։ Եվ երբեմն իր ներսում էր փոթորիկներ բարձրանում, քամիները գալիս էին։ Եվ սկսում էր իր մեջ կասկածներ առաջ գալ, հակասություններ, Աստծո դեմ կամ Աստծո հետ, մարդ էր էլի վերջապես, ոնց որ մենք։ Բայց ինքը կարողանում էր իրեն հավասարակշռությամբ բերել և ինքն իրեն ասում էր. Ո՞վ իմ անձ, օրդի տիրոջը, ոնց որ հոգն էր ասում, միայն լավ բան սպասեք, միայն լավ բան սպասեք, քամիները որ գալիս են լավ է, ծառերի շարժում են, ծառերը արմատը խորակցում չէ, բոբոկի ծառերը, հետո շատ լավ բոբոկներ լինեն, հա, բայց նաև քամիները այդ տհաճ բաները լավ, փոշի ահաբերում, փոշի ահանում չէ, որ պետք է դուրեկան չի, բայց ամեն բան իր նշանակություն ունի։ Նույն է հոգևորի կյանքում քամիները որ գալիս են եւ լավն է լինում եւ բաներ կա որ մեր ստով չի, չենք ուզում։ Երբ որ խառնվում են իրար, Դավիթի պես կարող ենք ասել, ով իմ անձ, մենք, մեզ, այդ մոռացար բոլոր բարիքները, ոդդ քարին ես խփել ու ամենը մոռացար, չէ, մեր տարբերությունը անհույս մարդկանց համեմատ, սա է, որ բոլոր դժվարությունների մեջ մենք չենք մոռանում այն բոլոր բարիքները, որ Աստված արել մեզ համար։ Եվ ասում ենք, ով իմ անձ, օրհնիր տիրոջը, երբեք մի մոռացիր նրա բոլոր բարությունները։ Ամեն։ Օրինակ աշխարհի մեջ այդպես է, չէ՞, մեկին 10 անգամ լավություն ես անում, հանկարծ մի անգամ որ չի ստացվում, դա չի լինում էլի, չստացվեց։ Ու հանկարծ ասում ես, դու ի՞նչ մարդ ես։ Ասում ես երևի։ Երևի։ Հիմա մեզ պետք չէ, որ մենք այսպես վարվենք Աստծո հետ։ Մեր Տեր ամեն ճանապարհ մեզ համար։ Ո՞վ իմ անձ, օրդի տիրոջը, քամիներ եկել են, լավ չի, դուրս չի գալիս, տհաճա, քո հասցեին պատմանները տեսել, ինչ որ մեկը պատմանը ասել քեզ, ո՞նց է, ես իր համար սենց անեմ, նենց անեմ, նենց անեմ, ու այդպես վարվի մեր, բան մեր վարվի, բան մեր վարվի, եվ ահա այս պահին հիշիր, ով իմ անձ, օրհնիր տիրոջը, եվ մի մոռանար նրա բոլոր բարիքները, մի մոռանար, ես ինքս ինձ երբեմն կանգնեցնում եմ, էլի, բռնում եմ, դեմ մարդ ես, էլի, բաներ կա, որ նայում ես, դուրս չի գալիս, ասես դատողություն է բարձրանում, չէ, հետ ասում, բայց ես մարդը մի քանի ժամանակ առաջ ավելի լավ բաներ արեց, կենտրոնան դրա վրա, թե չէ, եթե չկենտրոնացա, այն ինչ որ լավն է արել, ես կչարանամ, եւ դա ինձ օգնի չէ, ինձ վնաս է, հիմա Հիսուսը երկրից նայում է, Հիսուսը մեր մեջ է, այն ով կարա ասի, որ ինքը օրը 24 ժամ լիարժեք կատարյալ կյանք ապրում, եթե այդպեսի մեկը լինի, ուղեկի գրենք երկնքին, դե սայթակում ենք, լինում է, բայց Հիսուսը չի նայում մեր սխալներին, այլ ինքը նայում է մեզ, Հիսուսն էլ է հիշում մեր լավ բաները, հիշատակած գիրք ունի, դրա համար մեր առած չարության համեմատ մի անգամ ցատկություն չի լինում ես, մենք վայելում ենք Աստծո բարությունը, դրա համար Աստված ինքը ընտրել է ինձ եւ քեզ, ոնց որ Դավիթին, եւ ասում եմ, դուք իմ սրտի համեմատ եք, դե եկեք համապատասխանենք այդ սրտին, հա, ժողովուրդ, դեր կա, չէ՞ որ համապատասխանենք այդ սրտին, հալելույա, օրհնիր տիրոջը, ով իմ անձ, եւ մի մոռանար նրա բոլոր բարիքները, մեր բարեկամը ներող է, լսում եք ժողովուրդ, մեր բարեկամը ներող է, գրած է, որ ներում է քո բոլոր, ասա բոլոր, սարդիրով կա չի անում, ինչ որ բաներ արխիվում չի պահում, որ հետո անի ասի, թե ես լայն, չէ, ներող է բոլոր մեղքերը, մեր
բարեկամը, ներող բարեկամը, կավում է քո բոլոր անօրինությունները, 10-րդ խոսքը, արգելիքի, նա չի անում մեզ մեր մեղքերի համեմատ, և չի հատուցում մեզ մեր անօրինությունների համեմատ. Հալելույա, Քրիստոս. Ես ինչ լավ բարեկամն եմ, ուրախա, ուրախալու ես, թե չէ։ Այս ես բարեկամն եմ, եթե մեկ ինձ ասում ես, վազում եմ բարեկամի մոտ։ Եվ նխիթարովա, թե ներովա, թե սիրովա, թե բարձրացնողա, այս միշին է մեր բարեկամը։ Նա ներում է մեր բոլոր անօրինությունները, և չի անում մեզ մեր արածի պես, 12-րդ խոսքը։ Որքան որ արևելքը հեռու է արևմուտքից, այնքան նա հեռացրեց մեզանից մեր անցանքները։ Քանիսը կուզեք այսպիսի բարեկամ։ Դե, անգամ մեր տան անդամները այս ես չեք կարա լինել մեր հետ։ Այս ես չեք կարա լինել մեր հետ։ Հելա ուզածը 5 րոպե ուշ արա։ Կամ մի արա։ Իհարկե։ Մաման, որ մամա է, այդ երեխեքին, որ այդքան չարչարում անկին գիշեր, անկուն գիշերեր անցկացնելով կերակրում է, հանկարծ որ պահը գալիս է, վերջերի երեսով ատալիս։ Գիտեք ոնց, բա, տեսին բերանից կտրեն, հեզ երցնեմ, ու դու սեց։ Բայց Սուրբ Գիրքն ասում է, որ մեր բարեկամը մեզ մեր արածի պես չի անում։ Ներել է մեր բոլոր անցանքներն ու մեղքերը։ Ինչ լավ է։ Դուք ներել նշանակում է ծածկը։ Հարգես Տեր։ Չի հիշում։ Ինչ լավ բարեկամ ունենք։ Ամեն, ամեն։ Հովհաննեսի Հավետարանում ծրված է, հիշեցնում է Հիսուսը Մովսեսի պատմությունը անապատում։ Ասում է, ինչպես որ Մովսեսը անապատում օձը բարձրացրեց, այնպես մարդի որդի պիտի բարձրանա։ Եվ կլինի ամեն ով որ նա իր նրան կփրկվի։ Հաճախակի այս զուգահեռները, որ տանում են մարդիկ, Հիսուսին օձին իր խորհրդապատկերով նմանեցնում են Հիսուսին։ Բայց սա բացառված բան է, ժողով, օձը չի կարա լինի Հիսուսը։ Օձը, եթե մի պարտեզի, Սատանան է, թշնամին։ Մեղքի հիմքը հենց ընդերից է գալիս։ Տեր Իսուսը մի բան էր ուզում ասել։ Ես ձեր բարեկամն եմ, լսեք։ Երբ որ Իսրայելը սկսեց իր մեջ ըմբոստանալ, Մովսեսը լավ բարեկամ էր, որովհետև այն լավ բարեկամի բարեկամն էր, որ այս ժողովրդի համար անդադար բաց էր ուզում, ու հանկարծ այս բարեկամի նկատմամբ չարացա։ Երբ որ չարացա, օձերը սկսեցին իրենից դուրս գալ։ Մարդիկ չգիտես ինչու միշտ մեղքը դրսում են քնդրում, հարևաններ մեջ։ Մինչդեռ Մարկոսի Հավետարանում գրած է, այդ ամենը ձերներից է դուրս գալիս, մարդ մեջից։ Չէ, այդպես է գրված, ճիշտ է, մենք հավատում ենք, չէ՞ այս խոսքին։ Ասում եմ, մարդ մեջից է դուրս գալիս, չարությունը, նախանձը, վերջը, բարկությունը, հայրությունը, շնությունը, ամեն բան որտեղ է դուրս գալիս, մարդ ներսից։ Երբ որ Իսրայելի ժողովրդի ներսից սկսեցին օձերը դուրս գալ, ու սկսեցին տարածվել։ Եվ Աստծո խոսքը եղավ չէ՞ Մովսեսին, մի հատ օձ պայթի վրա բարձրացրու, որ մարդիկ ինչ անեն, նայեն օձին ու փրկվեն, այսինքն ես ներում եմ ձեր մեղքերը և ձեր բոլոր մեղքերը ես հիմա վերցնում եմ այնտեղ պայթի վրա։ Երբ որ մահի խայթոցը, սպառնալիքը կգա քեզ մոտ, դու նայեր դես, որ մահն ընդեղա, դու մահից ազատ ես և դու կապրես։ Հալելույա։ Ամեն։ Եվ մենք տեսնում ենք Հիսուսին, Հիսուսը խաչի վրա։ Հիսուսը խաչի վրա է։ Երբ որ գալիս է մեղքը,
մահի խայթոցը այսքան ներսից բարձրանում է ինքը մենք հասկանում ենք որ 2000 տարի առաջ Հիսուս սա ինչ արեց վերցրեց սա ու կամեց խաչի վրա բայց միշտ չէ որ նա այնտեղ է մեկը տեսնում ես ուզում ա տեղավորվել մարդկանց մեջ մարդկանց միջոցով այս ժամանակը եթե մենք նայում ենք խաչին հասկանում ենք որ Հիսուսը վերցրեց օծի ձեռքից իշխանությունը օծը այլևս չունի այն մահվան թույլը որով կարայի չարի Հիսուսին հավատացողի սպանի դրա համար ասում են ով որ նայի հիմա մենք ոչ թե նայում ենք խաչի վրա եղած օծին այլ մենք նայում ենք Հիսուս Քրիստոսին որի չարեց մեր բոլոր մեղքերը համեց այնտեղ Եմ ինչ որ ուզում ա մեր մեջից նորից բարձրանալ ու դրսևորվել ու փորձել մեզ կործանել, մենք նայում ենք խաչին, ամեն բանի դերը։ Երբ որ ատելությունը փորձում ա ներսից բարձրանալ, իմացի, ադամները քաշածը, նայի խաչի վրա, նայի խաչի վրա։ Ով որ միամիտ ա թույլ ա տալիս, որ ինքը իրան հարմար զգա, դրսևորվի և մարդուն ինչ անում աթել օգտագործում ա, սպանում ա, գործանում ա նրա հավատքի և հոգևոր կյանքը։ Դրա համար սիրելի քրեր և ղարներ, երբ որ նայում ենք այստեղ հասկանում ենք մեր բարեկամը ներող բարեկամ է, մեր Տերը ներող է, քամում է բոլոր անորությունները և չի անում ես մեր մեղքերի համեմատ, և չի հատուցում ես մեր անորությունների համեմատ։ Ոչ թե որ մենք արդար ենք դրա համար, հատուցում չկա, այլ ունենք բարեկամ, որ դոշատարս դրա համար։ Ամեն։ Ունենք բարեկամ, որ գինը վճարում դրա համար։ Ալելույա։ Ուղղակի մեզ պետք է, որ մենք գանք այս լիարժեք ճանաչողությանը հասկանանք, որ այդ ամենը ոչ թե մեզանից է, այլ նրանից է։ Հալելույա։ Փորձենք հաջորդ խոսքը տեսնել։ Ինչպիսին է մեր փրկիչը, ով է նա։ Մեր բարեկամը մեր փրկիչն է, գրված է։ Չորրորդ խոսքով, որ փրկում է քո կյանքը ապականությունից, որ պսակում է քեզ շնորհքով և ողորմությունով։ Հալելույա։ Մեր բարեկամը մեր փրկիչն է։ Մեր կյանքը փրկում է ապականությունից։ Այն բաները, որ փորձում է մեր ներսից բարձրանալ ու ապականել մեր կյանքը, դրանից ինքը ինչ անում, մեզ փրկում է։ Հիմա եթե բարձրանում է, ինչ անենք, տրագեդիա է, չէ՞, ինչ որ բան բացահայտում ես քո մեջ, չգիտես ինչու ատելությունը բարձրացել մեջը կամ չարությունը բարձրացել մեջը, ինչ որ մեկի նկատմամբ երիմա, չէ՞ դες բաներ, ինչ անեն, ի՞նչ անեմ, աղոթեք իմ համար, ժողովուրդ աղոթեք, կարծում ես աղոթքի կօգնի, 5 րոպե, քանես մարդու չես տեսել, անգամ տեսնել պետք չէ, անունը լսես Երիկա, նորից բարձրանում ա, բայց այստեղ գրված ա, որ մեր բարեկամը փրկիչ ա, այս դեպքում ոչ թե խառնվել իրար կամ հուսահատվել, որ հնարավոր չէ, այլ նայել նորից Հաչի, նայիր, որովհետև նա մեզ փրկել է և ահա այն ամենը ինչը, որ ուզում ապականել ու գործանել մեր կյանքը, այն խաչի վրա է, խաչի վրա է։ Հալելույա։ Ով ա մեր բարեկամը մեզ համար, երրորդ խոսք, որ ներում ակո բոլոր մեղքերը, բժշկում է քո ամեն ցավերը։ Մեր բարեկամը նաև բժիշկ է, նա բժշկում է մեզ, եվ որ մի տեղ ցավում ա, մենք դիմում ենք բժշկին, մանավանդ, որ մոտիկ, բարեկա, բժշկա, վստահում ենք իրան, այդպես ա, թե չէ, սիրելի եկեղեցի, գրված ա, որ մեր բարեկամը բժշկում ա, քո ամեն ցավերը,
Այստեղ գրված չի որ կա մի բան որ ինքը չի կարա բժշկի։ Մենք գիտենք, չէ՞, որ բժիշկները մարդիկ են եւ սահմանափակ։ Գալիս հաշտման միտեղ իրանք իրան ձեռքերը վեր են վերցնում եւ ասում են՝ մենք աստված չենք։ Ճիշտ է։ Իրանք ճիշտ են ասում, որ իրանք աստված չեն։ Բայց մենք ասում ենք, որ մեր բարեկամը աստված է։ Որի մոտ սահմանափակում չկա, ինքը բժշկում է։ Ամեն, ասա ամեն։ Ամեն։ Ցավը։ Այդ գրիպից սուսած միջև այն ամենա ոնց ասեմ, ռակա, ռակնա հիմա ամենա սարսափազդու չէ, որ լսում են ռակի անունը, всё կարմեց իրա։ Ռակը լավ բժշկում Հիսուսը։ Ալելույա Հիսուսի։ Արքեստը, արքեստը։ Որտեղ ռակ երբ որ լսում է Հիսուսի անունը, ինքը գլուխը բռնած բախվում է դեր, որ վերցե գիտա։ Մեր դերը բժշկում է մեր բարեկամը, օրինակ, երբ որ շատ ժամանակ մարդիկ ինձ հարցում են, նա լավ բժշկի տեր ասա, հարցում եմ ինչ խնդիր կա, երբ որ խնդիրները լսում եմ, ասում եմ, գիտես, մինչև որ կհասնես այստեղ կամ այնտեղ, նա լավ բժշկա, արի իր հետ ծանոթացնենք քեզ, իր գրած ռեցեպտը, ըլը չէ այնպես բան, որ մեկը չբժշկի, իր մոտ 100-ից 100 է։ Եվ իրան ծանոթացնում եմ իմ բարեկամի հետ։ Ալելույա։ Բարքես։ Ալելույա։ Ու այդ բարեկամը բժշկում է բոլոր ցավերը։ Ալելույա։ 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 Այդ նույն բարեկամը իր բարեկամությունը առաջարկեց նաև քեզ։ Ամեն։ Դու չէ որ ինձ ընտրեցի, ես եմ ձեզ ընտրել։ Ձերքս մեկնածա։ Դու քո ձերքը։ Ու մենք կբարեկամենք։ Փորձեմ հաջորդ համարը նայենք 130-ում, ով է մեր բարեկամը, նա բարերար է, նա բարերար է, այս աշխարհի բարերարների նման չի, գիտեք, ամեն մեկը միա դերստաստուդիա ունի, մեկին մի կիլոգրամ պեսուկ է տալիս, 3 ամիս կամ 6 ամիս քթից բերում է, քթից բերում է, հիմա այդ 1 կիլոգրամ պեսուկ դերստով ասում է, հարամը լինի, դու ինչի սերտ է, դարմասով պեսուկ, հիմա, շրերեք բարներ, մեր դերը բարերարա, բայց ինքը ոչ մի տեղ ռեկլամ չի անում իր առանձնացած, թե մենք ասեցինք, թե չէ ինքը միջարը որ, ալելույա, 5-րդ խոսքը նայեք, որ կշտացնում է քո սիրտը բարությունով եւ քո մանկությունը նորոգում է արծվի պես, կշտացնում է քո սիրտը բարությունով, լեցնում է ծերությունը բարությունով, այս լսի բարերը մեր բարեկամը, մարդ այսպիսի բարեկամից հեռու գետա, այսպիսի բարեկամին թողած, մարդկանց մեջ քնդրեք, հա, չէ, այս ամեն բարեկամ ամուր բնենք, ու չթողնենք, եթե պարծենա նրանով, նախարարները գալիս ու գնում են, գյուղապետ ու քաղաքապետ կգան ու կգնա, բայց մեր բարեկամը ապտյան մնայուն է, ամեն, այս աշխարհի մեջ ամեն ինչ առևտուր է, այդ դիկայի մարդիկ եթե քո հետ բարեկամություն են անում, օրինակ հեռախոսի զանգեր կա, զանգեր կա, էլի, զանգա որ նաև մեզ ասում ես, էս ախպոր կամ մաղն է պակաս, կամ էլ պակաս, որովհետև գիտես էլի, այս անդրությունները մոտիկանում է, ահա, արդեն ոնց որ քեզ առավել հետաքրքրված են, ո՞նց ես, ինչ կա, ինչ չկա, յա, բա ես 3 տարի ուրիշ, անցնում էր նա չէր նայում, մարդատեր չէր դնում, հիմա արդեն ուշադրությամբ ընդունում են, մի ամեն մարդիկեր ուրախանում են, ինչ լավա, վերջը, մեր ղեկավարները ես իշտանդեր, մեր չի ասում, չէ, ղեկավարը, ղեկավարի մոտ բան չի փոխվել, արդյոք ուրախություն է, իսկ իմ ու քո բարեկամը բոլոր ժամանակներում մեզ մի ուշադրության կերպանում ապահով։ Եվ ինքը իր բարությունը
Vezanit çift artkum. Amen ankam tarisa areve luis ducerutsuna. Ortumak yankı. En an yelaneli vicakneri meç inke tisa talis yerke. Amen pakası zamanak inke lratsuma amen pakasutyunere. Բայց ինքը ոչ մի տեղ չի երևում, ու դու զարմանում ես, ու դու զարմանում ես, ես ոնց եղավ, ես ոնց եղավ, իշտ նրատ պատմություն շեցի, դու երևի կարխացած կամ մսած կրունեք, մի հավատացյալ տատիկ, որ հաց չի ունենում, ու խնդրում է, որ իրան օգնեն, ասում է, ռադիոն հաղորդում է, որ այս տատիկը սովամահարինում, ուտելիք չունի, հաց հազում, ասում է, եվ այդ քաղաքում մի շատ աթեիստ մարդալիրում, աստված մարդալիրում, ասում է, իսկական ժամանակն է, այս այս գնամ, իրանք ասեմ, բա ուր ակ աստված, հացը վերցնում, վերջը, բավականի պաշարցնում դա վերցնում, գնում է այս տատիկում, դուրը թագրում է, տատիկը դուրը բացում է, բարև, տատիկ, բարև, ասվա, տատիկ ասվա, տեսար քո աստված քեզ չոգնեց, բայց իմ սատանան, ասում է, ինձ ասեց, որ ես քեզ հաց բերեմ, որ դու հաց ունես, ասում է, հա, տղա ջան, ճիշտ ես, աստված որ հրամայում է, սատանաներն են հրամայում։ Ամեն բան աստծո վերածվող, ծատ, հալելույա, ոչ մեկի ոչ ինչ չվերագրել, ամեն բարձ նրան։ Փորձենք առաջ գնալ, որտեղ մեր ժամանակները առաջ գնում։ Մեր բարեկամը հայր է, հայր, որ կներ եք։ Ձենը պակա, բայց անգրկացնակ ուտեր չէ։ Ուրեմն, մեր բարեկամը հայր է։ Մեր բարեկամը հայր է։ Հայր, որ կգտան իր որդիների վրա։ Այսինքն, այնպիսի հայր չի, որ մանկատում կտարնի։ Այնպիսի հայր չի, որ կետա Ռուսաստանը ու կմորանա իր ընտանիքը, զավակների։ Այլ հայր է, որ կգտա իր որդիների վրա։ 13-րդ խոսք։ Ինչպես որ հայրը կգտա որդիներին, այնպես գտած է Տերը իրանից վախեցողներին։ Ամեն։ Մեր բարեկամը գուտ ունի, այն սամարացի որ եկավ անցավ, չէ, անցավ ու տեսավ մարդում, գուտ ուներ, խիղճ կար, կողքից ատարվեր չանցավ, ով է իմ բարեկամը, ով է իմ ընկերը, ով է իմ բարեկամը, այդ, նա ով քո խնդիրների նկատմամբ անտարվեր չի։ Անտարբերությունը բարեկամի դրսևորում չի, այդ ով քո խնդիրների նկատմամբ ուշադիրը և ձեռքը մեկնացա։ Նորից վերադառնալ մեր առաջի երկու անձերին, քահանայի ու գերտացուն, քարջ չեն գցում իրենց վրա, նրանք աստծո ծառաներ էին, բայց գուտ չունեին, կամ ժամանակ չունեին իրենց գուտը ցույց տալու, ով չունի, քահանան չունի, թե գերտացին չունի, թե լավեր ունի, ուղղակի ժամանակ չունի, չտրվեք ժամանակին, ծուցաբերեք գուտը, Հիսուսը մեր կողքից անտարբեր չանցավ, անտարբեր չանցավ, գնում էր նային քաղաքը, գնում էր արքայության ավետարանը քարուզելու, բայց երբ որ տեսավ սրբո թափուրը կանգնեց, կանգնեց, կհասցնեն լսել այնտեղ արքայության ավետարանը, բայց այստեղ պետք է մխիթարություն, եւ ինքը իրա գուտը ցույց տվեց, ոչ մի բան, ոչ մի բան սրանից ավելի չէ, մի հովիվ իր
այսպես ասած քարոզիչներին պատվիրում է որ բոլորը քարոզեն սամարացու արագը ասում են դե այս կիրակի դուք երեքով կամ չորսով այս արագի մասին քարոզեք հիմա չորսն է այդ միջանցքում գրում կանցեն աղոթում են որովհետև պատասխանատու պահ է ովին իրանց պատվիրել է որ թեման տված է որ պիտի քարոզեն բայց մեկին վերու պատկասում է միջանցքի մեջ սրան չասելով որ վատ վիճակի մեջ է հիմա սրան պետք է խոսենք սամարացու բարության մասին միջանցքում այս մարդը մեռնում է իսկ իրանք հոգով լեցված աղոթում են գնում գալիս են որտեղ ծառայության պետք է բարձր պետք է բարձրան պետք է ծառայեն չորսը քարոզում են չորսը իջնում են ու սպասում են աչքներ ուղած հովի բերանին թե հովը ես ասի որը լավ քարոզեց եւ որը հովը ինչ ասում ասում է դու չորսը թե քարոզի չեք չեք ինչու այն ինչի մասին որ դու խոսում ես գործնական այդպես մեռնում էր մեկը ուշադրություն չդարձր մոտիկանը հասներ կողը ինչ արել ինգրոպետես մեռնելու թե իմ ասած եք ճարը հիմա շոր ճա մեր հայրը գտած ու ողորմած է մեր բարեկամը մեր բարեկամը որ հայրը ինքը ունի գուտ իր որդիների նկատմամբ ոնց կվարվեի, եթե Աստված քո կողքից անտարբեր անցներ։ Հիշում եք, չէ՞, ամեն մեկս մի պատրվակով դարձի ենք եկել։ Չէ՞, ինչ որ մենք արդ պատճառ եղել է, որ դարձի ենք եկել։ Այդ ժամանակ Աստված մեր կողքից անտարբեր չանցավ։ Իսկ եթե ասեմ խիստ զբաղված եմ։ Ձեր տան կողքից անցնել ու մեր հարևանքը։ Կամ ձեր գյուղից քաղաքից անցնել ուրիշ քաղաքում ուրիշ գյուղ մտնել։ Ուր կլինեի դու։ Մեր հայրը ունի գուտ իմ և քո նկատմամբ։ Հալելույա, այսպիսին է մեր բարեկամը։ Ո՞վ է նա, ո՞վ է մեր բարեկամը։ 14-րդ խոսքը։ Նա մեր ստեղծողն է։ Նա մեր ստեղծողն է, որովհետև նա գիտի մեր կազմվածքը, հիշում է, որ հող ենք մենք։ Ոչ ոք չգիտի մեր կազմվածքը, ճիշտ է, այսօր կարող բժշկությունը ռենտգեն դես են, բայց նրանք այդպես չգիտեն, ինչպես գիտի մեզ ստեղծողը, մեզ արարող մեր բարեկամը։ Քանի որ ինքը մեր ստեղծողն է ու ինքը գիտի մեզ, որ ինչպես գրված է, որ մենք հող ենք, հիշում ենք, որ հող ենք, այդ որ մարդիկ սկսում են պարծենալ, հպարտանալ, չէ, ինչ որ միա ձեր բերումը կամ հաջողությունների հասնելու պատճառով սկսում են մեծամտանալ, մեր բարեկամը միշտ տեսնում է, որ հող ենք, Հող, վերջարդյուն է դա, չէ՞, հող, իմ աստունի հպարտանալ, գորոզանալ, չէ՞, հող ենք, նա այդպես էլ գիտի մեզ, թե հողը երբեմն հիրատրսել ուրդերով լինում է արդյունավետ, ըտխաբեր, երբեմն էլ այդ հողը ինչ անում, այդ թոզ դու փոշի լստում է մարդկանց աչքերը, Բայց Աստված երկու դեպքում է տեսնում ա մեր բարեկամ ասում ա հողը եւ հողի բնույթ է հեսա, հողի հատկություններ է հեսա։ Դրա համար նա մեզ է չի բարվում են մեզ, ինչպես որ մենք ենք անում։ Նա մեզ բավորում է, նա մեզ իրա գուտն է ցույց տալիս, նա մեզ բժշկում է, նա մեզ ազատագրում է, նա մեզ պահում է ու պահպանում է։ Եվ մեր բոլոր աղբյուրները նրանիցն են։ Հալելույա։ Նա թագավոր է,
մեզ լավսկանի տեղ ունենք, չէ՞։ Այսպես բարեկամ ունեցող իրան բախ կսկա։ Հա՞։ Ալա ոչինչ դու ջիպ կամ չգիտեմ իրենք հարկանիտում չունես։ Բայց մի հատ բարեկամ ունես, որով քեզ լավ ես զգում էլի։ Դե լավ ես էլի։ Էլ աչքիդ չի գալիս էլ եղածը։ Որովհետև լավ բարեկամ ունես։ Հարկեստեր։ Մեր բարեկամը թագավոր է։ 15-րդ խոսք։ Տերը երկնքում հաստատեց իր աթոռը եւ նրա թագավորությունը տիրում է բոլորին։ Նրա թագավորությունը։ Եթե մարդիկ ունեն բարեկամ թագավոր, ուրախանում են այդ թագավորով, պարծենում են թագավորով, մենք ավելին ունենք։ Մենք ունենք բարեկամ թագավորների թագավոր։ Ամեն, հալելույա, հալելույա։ Եսում բարեկամներն եմ։ Եսում բարեկամներն եմ։ Հրամար Միլայի աշխարհ իրավիճակի լավ զգաք ես։ Հալելույա։ Լավ զգաք ես։ Ամեն։ Հալելույա։ Հալելույա։ Մարգարեն ասում է, եթե արտումս բերքս ընդի փարախում հորթը չլինի, մի եմ նույն է, իմ սիրտ է կուրախանա, իմ տեր աստով։ Եթե աստված կեզ յոթը կյան տա երկրի վրա, իշի, ամեն օր հոգս կա։ Որտև ծուրկիկ դասմա, օրվա հոգսը, օրվա հելիքա։ Եվ թող հոգսերը, քո դեմքի փայլը, քո դեմքի ուրախությունը, քո դեմքի դեմագծերը չփոխեն երբեք։ Թող քո սիրտը ուրախանա, ու ցնցա, որովհետև դու ունես բարեկամ, որ աշխարհը չլինի։ Ամենույն, ամենույն, ամենույն։ Հարկեստեր։ Տերը երկնքում հաստատեց իր աթոռը։ Եվ նրա թագավորությունը տիրում է բոլորին։ Ալելույա։ Եվ ամենակարևորը, որ մեր բարեկամը ուխտ պահող բարեկամ է։ Ինքը ուխտը չի դժոխ։ Եթե ինքը մի բան ասեց, ուրեմն գալի, հաստատ, հաստատ գալի։ Ինքը մարդի նման չէ, որ ասի գնա երկու ծարի, քթե գնա մյուսը արի, առաջներում կաշապի չափը շատերը գիտեն, կամ կիմանան, եթե առողջություն ունեցել են, կիմանան կաշատի չափը ոնց էր որոշվում։ Եթե մի տեղ գնում էի, ասում են գնա 3 օրից կգաս, ուրեմն 3000 ռուբլի։ Եթե ասում են գնա մի շաբաթից կգաս 7000 ռուբլի։ Եթե ասում են գնա մի երկու ժամ հետո կգաս 1000 ռուբլի։ Այսինքն չափերը, այսպես ասած, կար լեզու, որ հասկանալի էր կաշատի չափը, ձերը ինչպես անել։ Եվ շատ ժամանակ այս մարդիկ ինչ են անում, իրանց պայմանավորվածությունը խախտում էին։ Կային մարդիկ փողերսն են չէին անում, կամ խոստացած չէին անում, ու այսպես դու մտածում ես, կարծիքս լավ էր այս մարդու նկատմամբ, ասում ես, էսի լավ է, բարեկամ մարդ է, չէ՞, միշտ բարեկամն է վստահում, չէ՞, ու միշտ բարեկամից է գալիս բաները, ահա, ու այսպես հասկանում ես, հասկանում ես, որ չէ, եթե նա մարդ է, ուրեմն հող է, իսկ եթե հող է, դեռ չէ, ինչ մոլախորտ ասես, հող է, հող է, չէ, դու հողի հետ գործունեցող մարդ է, ճիշտ է, ասում եմ, հա, օրինակ մենք, որ կարտոլը ցանում ենք, ուրեմն կարտոլի վրա այնքան ջանք ենք դնում, բայց այդ մոլախոտը այնքան բարդամ, այնքան լավ ու այնքան էլ արագ ալի, որ ասել չէ։ Պայքարում ենք սրա դեմ, իսկ ես մեկի խնդրում ենք որ աճի։ Մարդը հող է։ Էն չէ, որ պիտանի չի։ Հայ, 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 մեր երեխեքի, մինչև սովորեցնում ենք ծիտիկ ծիտիկ մոտարի, մազերը սպիտակ ու մարդ։ Բայց 5 րոպե թող հայատ ու 5 րոպե թող գա, մյատ սենց 7 հարկանի հայոյակ։ Այդ ոնց առակ սովորեց, որովհետև մարդը հող է, մարդը հող է։ Մեր բարեկամը ուխտ պահող բարեկամ է, նա երբեք ուխտ
չի դրշում։ Ասեց, ուրեմն դա այդպես է։ Վերջ, կասկած չկա։ Միայն ու միայն վստահել։ 17-18 համարներ հավելելի գրցանուսի։ Բայց ստիրոջ ողորմությունը հավիտենից մինչև հավիտյանս իրանից վախեցողների վրա է եւ նրա արդարությունը որդկանց որդիների վրա։ Հալելույա։ Նրա ուխտը պահողների վրա եւ նրանց վրա, որ հիշում են նրա պատվիրանքները նրանց կատարելու համար։ Հալելույա։ Տիրոջ ողորմությունը հավիտենից մինչև հավիտյան իրանից վախեցողների վրա է։ Այս հասկանալի է, որ ամենքի վրա չի կարա լինի։ Ով որ լսում է ու հնազանդվում։ Լսելու և հնազանդելու մեջ մի հատ կարևոր բան կա։ Այն լսելու ու հնազանդվելու արդյունքում գրած է որդիների որդիկը օրտված կլիներ։ Ես պապիկ եմ, թոռիների շատ եմ սիրում։ Ապարանցու անեկդոտը գիտեք, չէ՞։ Հասկանալի է, որ իմանալի թոռն ես կան քաղցր բոլորը միանգամից թոռ կունեն այլին։ Թոռը շատ քաղցր է, բայց եթե ես էգոիստ չգտնվեմ, որ մենակ իմ վայելելու համար իրան սիրեմ, ես պետք է Աստծո առաջ հավատարիմ բարեկամի հետ, հավատարիմ բարեկամ լինեմ, որ իմ թոռիկներիս կյանքը ապագա օրհնված լինի։ Որտեղ մենք որ սիրում ենք, դա մենք ենք սիրում։ Վերցրեցինք մեր գիրքը, սիրեցինք 5 րոպե, 10 րոպե, հոգնենք, ասենք տանեք էս երեքը։ Դա բան սերդի կան էր, չէ։ Այսինքն այն որ մենք սիրում ենք, մեր համար էլի։ Բավարարվեցինք, տվեցինք, հետո նորից հետո այսպես էլի, ոնց որ սովածանում ենք, հացը սիրում ենք, ոլորտում ենք, չէ, ստամբոքս չի պահանջում, դրա համար հացի սիրում ենք, հրա որ ստամբոքս չի պահանջում, հացի նայողը, հա, նույնը երեխեք հետ ենք դեց բարվում, բայց սա, եթե այդպես լինի, սա էգոիստություն է, սա լավ բան չէ, այստեղ գրված է, որ մենք գործ ունենք ուխտը պահող բարեկամի հետ, եվ եթե մենք հիշում ենք նրա պատվիրաններն ու կատարում ենք, նրա արդարությունը որդկանց որդիների վրա է։ Օրինակ, Սողոմոնը սխալներ արեց։ Աստված խոսեց Սողոմոնին եւ ասեց, որ սխալ ես անում։ Բայց հիմա ես Աբրահամի, Իսաքի եւ Հակոբի խաթր քեզ մատով չեմ գտնել։ Բայց քեզանց հետո թակավորություն կիսելու են, քո ես արածների պատճառով։ Աբրահամը դարձավ որդություն իր թե որդու և թե թոռան համար։ Եվ նրանք այսպես երթով որդություն դարձան, որտեղ բարեկամի հետ ճիշտ բարեկամություն արեցին։ Բայց եկավ հասամիտեղ, որ Սողոմոնը ինչ արեց, լավ բարեկամություն չարեց։ Դրանից հետո ինքը ինք իրա որդիների ու որդկանց համար ապագա, հիմա որ լոզում ունեն, չէ, ապագա կա, իրացը խոսկա, բայց են որ մենք խոսում ենք ապագայի մասին, դա մի բան է, որ այսօր իմ և քո բարեկամություն Աստծո հետ, եթե ազնիվ է, եթե արդար է, եթե սուրբ է, ուրեմն ապագա կա մեր որդիներն է, որդիների որդկանց։ Հալելույա, Փառք Իսուսի։ Հալելույա։ Շնորհակալ եմ Տիրոջից։ Ես մի օրինակներ ասեմ ու վերջացնեմ։ Եկան Հիսուսին, ասեցին, մեզ ուղարկել է քեզ մոտ, որովհետև Ղազարոս անունով մարդ կա, որ վատ է, հիվանդ է։ Քույրերն ասել են, Մարթան ու Մարիամը, որ դու գաս ու նրան բժշկես։
Հիսուսը Գազարոսին եւ այս ընտանիքին համարում էր իր բարեկամ։ Գիտեք նախանձ աշխարհում։ Հիսուսը անձնապես գիտեր Գազարոսին։ Եվ Գազարոսին ասում էր. Իմ բարեկամ Գազարոսը։ Իմ բարեկամ Գազարոսը։ Դու գուցե շատերին ասես իմ բարեկամ, բայց գուզեմ որ դու շատերին բարեկամ լինես։ Հիսուսը բարեկամ էր։ Այս ընտանիքը Հիսուսից օգտվել էր, հյուրընկալել էր, խոսքներ լսել, վերջը շատ բաներ, բժշկություններ վերցրել, բայց որ այս ընտանիքը դարձել էր Հիսուսին բարեկամ, սա ուրիշ բան է, սա ուրիշ բան է։ Երբ որ Հիսուսը իր գնալը մի քիչ ուշացրեց, թեպետ մենք ենք ուշացած կարծում, Հիսուսը աշակերտներին ասեց, իմ բարեկամ Ղազարոսը ննջեց, իմ բարեկամ Ղազարոսը, լավ որ բարեկամ էր, բայց ինչի ննջեց, որ բարեկամ էր, ինչի թողեցին, որ մահանա, ինքը բարեկամն էր, ինչի թողնում, այդ մահը նպատակ ուներ, այդ գերեզմանը նպատակ ուներ, մեր բարեկամը մեզ կես ճանապարհին չի թողնում, որտեղ ծրպիկ դեպես ասում, նա որ ձեր մեջ այս բարի գործ սկսեց, մինչև վերջ ավարտին է հասնելու, բաներ կողակի մեր խելքի չի հասնում, առակ անցնում ենք դատողության, միջներ դեռ ասում են երևիտով պատասխան մի արեք, եւ ասաց հիմա պետք է գնամ, որպեսզի իմ բարեկամ Ղազարոսին արթնացնեմ, թեպետ մի քիչ քույրերը խառնվել էին իրար, նրանց հավասարակշռությունը շնչումը կորցրել էին, երբ որ լսեցին Հիսուսը գալիս ամեկը դու նստած սկսես լացել, ավելի չէ լինում ա, չէ՞ դից, ոգևորվեց, ավելի լացեց, որ եկել այն ինչ անել, ախպեր ձեր չկա, էլ մենք ասեց հեսա գնամ ինչ որ կա երեսին կասեմ ու հետ կգամ, գնաց հասավ ասեց դու որ էստեղ լինեիր, դες չէ լինի, մենք քեզ բարեկամ ենք ընդունել, Հիսուս ասում, բայց ես էլ բարեկամ եմ, բա որ բարեկամ ունեիր, մեր ախպերը կմեռներ, բայց ով ասում որ մեռնա, ես եմ արությունը, նայեք երեք ձեր թիթեր, նայեք, ձեր ներսում բարձրացող այդ ապստամբությունները, դժգոհությունները, նայեք, Հիսուսը չի փոխվում, մենք ենք փոփոխական, նա հավատարի բարեկամ է, լավ բարեկամ է, եւ ասեց, եթե հավատաս, Աստծո փառքը կտեսնես, եթե հավատաս, խարքես դեր, հիշում եք չէ, Ղազարոս արդեն 4-րդ օրը գերեզմանում էր, եւ գերեզմանի մոտ Հիսուսն ինչ արեց, կանչեց, Ղազարոս դուրս արի, այդ մի Ղազարոս է գերեզմանում, ոնց որ հիմա ասեն Հայաստանում մի հատ արթուն կա, մենակ մեր մոտ լիք է, մանավանդ իմ թվի ծնվածներ, երևի թվի մոդա է, լրիվ արթուն է, հիմա այդ մի Ղազարոս նոր մեռած, չէ, բայց Ղազարոսը որ լսեց Հիսուսի ձայնը ասեց, իմ բարեկամն է, իմ բարեկամն է, իմ կարները իմ ձայնը լսում են, ույն հետևից գալիս է, այդ մի Ղազարոսը դուս եկավ, մնացածը որտեղ գիտեն իրանք բարեկամ չեն, այդ մի Ղազարոսը դուս եկավ, դարձի այս հրաշալի բարեկամին բարեկամ, լսի նրա ձայնը ու գնա նրա հետևից, մի նայիր դժվարություններին, մի նայիր երևույթներին, բաներ կան որ մեր մտքից գաղափարից վեր է, բայց Աստված գիտի իր գործը, նա քեզ երբեք չի թողել ու չի թողնի, Տերը օրհնի բոլորին, Տերը պահի ամենքին։ Հալելույա։ Որպես այսպեսի հրաշալի բարեկամ ունենք, եւ մեր բարեկամն այսօր մեզ բոլորիս կանչել է այստեղ մեկտեղ, այստեղ, մենք իրար կողքը ստացկալվա այդքան էլ իրար կողք չի գալ, նորմալ է,
իրար սրտով չլնենք, իրար ճաշակով չլնենք, բայց կամ մեկը, որ մենք բոլորս նրա ճաշակով ենք։ Եվ այդ բարեկամն է պատճառ, որ մենք այսօր այստեղ ենք իրար կողքին ենք։ Ու եթե մենք իրար սիրում ենք, եթե մենք իրար ներում ենք, դա իշնորիվ այն բարեկամի։ Ուզում ենք այդ բարեկամին նոր բարեկամ լինենք։ Ինչ որ արեցի կողքինի, ասում են, արեցի ինձ։ Հիմա բարեկամությունդ ավելի խորացրու, ավելի ամրացրու եւ ավելի ազնվացրու կողքինիդ հետ։ Ամեն։ Տեր ողջունի եկեք ողջունենք։ Հալելույա։ Հալելույա։ Երևույթները խախտում են։ Բայց մենք խախտող չենք։ Որտեղ մենք երևացած բաներին չենք նայում, այլ չերևացող։ Մենք գիտենք, որ ունենք մեկը, որ մեր նկատմամբ և հայր է, և բժիշկ է, և փրկիչ է, և դատավոր է, նա ամենայն է, ամեն։ Հիմա ժամանակն է, որ մենք մեր ձեռքը դնենք նրա ձեռքի մեջ։ Բարեկամդ մեր տեսոված է, դու ես տեսնում այդ վիճակը, դու միջոց չունես դա անելու, բայց բարեկամ ունես, մի մոռացի։ Մի ասա, գնա կշտացի խաղաղությամբ, տակացի խաղաղությամբ, չէ, սպասի, ես վստահել բարեկամ ունեմ, որ ինքը երբեք չի մերժում։ Ամեն։ Այս գութը եւ հոգատարությունը նրանից է եւ թող մեզանով տարածվի։ Ամեն։ Օրդնյալ դեր փառք ես, շնորհակալ ենք ձեզ։ Փառք եմ տալիս քեզ ու մեծանում եմ քեզ։ Դու անսահման սեր ես։ Քո գութն ու բարությունը դու մեզանից չես ծածկում Աստված։ Դու ես բարեկամ հայտարարեցիր, դու ես որպես բարեկամի ընդունեցիր։ Շնորհակալ ենք, շնորհակալ ենք, որ մենք քեզ պես բարեկամ, որ դու ինչպես որ քո խոսքն է հաստատում, ամեն օր մեզ հետ ես ու մինչև աշխարհի վերջ։ Դու տեսնում ես մեր վազելը, դու տեսնում ես նաև վայր ընկնելը, դու ես բարձրաց նովը, դու ես կանում ես նովը, դու ես արդարության ու սրբության մեջ առաջնորդողը։ Շնորհակալ ենք քեզանից, շնորհակալ ենք քեզանից Տեր, շնորհակալ ենք, որ քո ես Տեր ունենք, շնորհակալ ենք, որ քո ես Հայր ունենք, որ քո ես բարեկամ ունենք։ Հալելույա։ Փառավորվի մեր յուրաքանչյուր կյանքում, մեր գործերի մեջ, մեր ծրագրերի ու խորհուրդների մեջ, որ ամենը բխում է քեզանից, եւ ասում ենք, թող ամեն բանի մեջ քո կամքը լինի, որովհետեւ քոնն է թագավորությունը, զորությունը եւ փառքը հավիտյանս հավիտենից. Amen.